Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր մենք անդրադառնալու ենք շտեմարանում առկա մի շարք այլ խնդիրների լուծմանը։ Հուսով եմ տեսանյութը ձեզ համար արժեքավոր կլինի եւ դուք անպայման կսեղմեք հավանել կոճակը եւ կբաժանորդագրվեք Biomed Mariam YouTube-յան էջին։ Սկսեցինք։ Լուծեք ամենապարզագույն խնդիրը, խնդիր առաջին. Շականակագույն աչքերով եւ աչլի կամոցիններից ծնվեց երկու երեխա, մեկը շականակագույն աչքերով ձախլիկ, մյուսը երկնագույն աչքերով աչլիկ երեխա։ Շականակագույն աչքերը եւ աչլիկությունը պայմանավորող գեները դոմինանտում են համապատասխանաբար երկնագույն աչքեր եւ ձախլիկությունը որոշող գեների նկատմամբ եւ ժառանգվում են որպես աուտոսոմային չշղթայակցված հատկանիշներ։ Այժմ խնդրի հարցադրումը՝ գտնել այդ ընտանիքում երկնագույն աչքերով ձախլիկ երեխա ծնվելու հավանականությունը։ Շականակագույն աչքերը դոմինանտում են, դրա համար գրում ենք մեծատառ A, երկնագույն աչքերը ռեցեսիվ են, փոքրատառ A, աչլիկությունը դոմինանտ է մեծատառ B եւ ձախլիկությունը ռեցեսիվ է փոքրատառ B։ Պանետի աղյուսակում կգրենք համապատասխան գամետները, քանի որ գիտենք ծնողական ձևերի գենոտիպերը։ Լրացնում ենք պանետի աղյուսակը եւ ունենում ենք հետեւյալ պատկերը։ Փորձեք ինքներդ։ Ինքներդ գրեք եւ ստուգեք տեսանյութում առկա պատասխանով։ Խնդիր 2։ Բազմամատնությունը ժառանգվում է աուտոսոմային դոմինանտ գենով, որը շղթայակցված չէ արյան խումբը ABO համակարգով որոշող գենի հետ։ Ընտանիքում, որտեղ ամուսինը բազմամատ էր եւ ուներ արյան 4-րդ խումբ, իսկ ինը նորմալ թվով մատներ եւ արյան 2-րդ խումբ, ծնվեց երեխա մատների նորմալ թվով եւ արյան 3-րդ խմբով։ Գտնել հաջորդ երեխայի նորմալ մատների թվով ծնվելու հավանականությունը։ Բազմամատնությունը պայմանավորող գենը դոմինանտ էր, գրում ենք մեծատառ A-ով, նորմալ մատները պայմանավորող գենը ռեցեսիվ էր փոքրատառ A-ով։ Արյան երկրորդ խումբը կարող է լինել հոմոզիգոտ եւ հետերոզիգոտ, արյան երրորդ խումբը հոմոզիգոտ եւ հետերոզիգոտ եւ արյան չորրորդ խումբը IA, IB հետերոզիգոտ։ Ամուսնու ֆենոտիպային դրսևորումներ բազմամատ արյան 4-րդ խումբ, հետևաբար գենոտիպը կլինի հետևյալը՝ բազմամատնությունը մենք արտահայտենք հետերոզիգոտ մեծատառ A փոքրատառ A ալելներով եւ 4-րդ խումբը արդեն տեղակենք IA, IB։ Կնոջ ֆենոտիպային դրսևորումներ նորմալ թվով մատներ եւ արյան 2-րդ խումբ, գենոտիպը հետևաբար կլինի փոքրատառ A փոքրատառ A հոմոզիգոտ ռեցեսիվ եւ արյան երկրորդ խումբ մեծ IA I։ Մյուս տարբերակները, եթե դուք քննարկեք, այսինքն մյուս հնարավոր տարբերակները, օրինակ երկրորդ խումբը գրեք ոչ թե հետերոզիգոտ, այլ հոմոզիգոտ տարբերակով, այսինքն I մեծատառ A I մեծատառ A, այդ դեպքում կտեսնեք, որ նման ձևով հնարավոր չի ստանալ այն արդյունքները, որը նախապես խնդիրը մեզ առաջարկում էր, դրա այն գենոտիպերը, որը խնդիրը մեզ առաջարկում էր, դրա համար ես արդեն գրել եմ ամուսնու եւ կնոջ հնարավոր գենոտիպերը, որից հետո պանետի աղյուսակում գրում ենք գամետները համապատասխանաբար, կնոջ գամետները եւ ամուսնու գամետները, կատարում ենք պարզագույն խաչասերում ու տեսնում ենք սերնդի հնարավոր գենոտիպերը։ Երկրորդ հարցադրումը, ինչպիսի հնարավոր գենոտիպ ունի կինը, մենք արդեն կնոջ հնարավոր գենոտիպը գտել ենք։ Այժմ նայենք, թե որն է երրորդ հարցադրումը խնդրի։ Ինչպիսի հնարավոր գենոտիպ ունի մատների նորմալ թվով եւ արյան երրորդ խումբ ունեցող երեխան։ Մատների նորմալ թիվը հոմոզիգոտ ռեցեսիվ փոքրատառ A փոքրատառ A-ը կլիներ եւ արյան երրորդ խումբը կլիներ ըստ մեր պանետի աղյուսակի IB եւ փոքրատառ A։ Խնդիր 3. Ընտանիքում ծնվեց 3 երեխա, ինչպիսի հավանականությամբ 3-ն էլ կլինեն տղաներ։
Եթե ծնվեր 1 երեխա, տղա ծնվելու հավանականությունը կլիներ 1/3, որտեղ XX եւ XY գենոտիպերով առանձնյակների ծնվելու հավանականությունը 50-50 է, այսինքն կլինի 1/3։ Եթե ծնվել է 3 երեխա, հետեւաբար կլինի 1/3-ը բարձրացած 3 աստիճան, այսինքն 1/8։ Իսկ ինչպիսի հավանականությամբ 1-ը կլինի տղա, մյուս 2-ը աղջիկ։ Այ փորձեք պատասխանել այս հարցադրմանը, սիրելի սաներ։ Նման հարցադրումների դեպքում մենք քայլաշարով ենք լուծում։ Քայլ առաջինը 2 երեխայի համար են գրում, ուրեմն տողով գրում ենք աղջիկ տղա եւ սյունյակի մեջ եւս աղջիկ տղա, աղջիկ ծնվելու հավանականությունը 25%, ինչպես տղա ծնվելու հավանականությունը, իսկ աղջիկ տղա ծնվելու հավանականությունը 50% է։ Երկրորդ քայլը 3 երեխայի համար տողով գրում ենք մեր նախորդ քայլի ընթացքում ստացված արդյունքը 2 աղջիկ, տղա աղջիկ, աղջիկ տղա, տղա տղա, եւ ահա մենք ունենանք հետեւյալ տարբերակները. 3 աղջիկ կլինի 8-ի մեջ 1 տարբերակ, այսինքն 1/8 հավանականությամբ, եւ 3 տղա 8-ի մեջ 1/8 հավանականությամբ։ Հիմա տեսնենք, եթե 2 տղա 1 աղջիկ է, դա եկեք շրջանագծով ներկայացնենք, 1 տարբերակ, ահա սա 2-րդ տարբերակը եւ 3-րդ տարբերակը, այսինքն 8-ի մեջ 3 հնարավոր, այսինքն 3/8 հավանականությամբ։ Տղա աղջիկ աղջիկը համապատասխանաբար 3/8 հավանականությամբ կլինի։ Ինձ համար ամենահետաքրքիր խնդիրներից մեկը, խնդիր 4-ը, խաչասրվել է հետևյալ գենոտիպերով առանձնյակներ, ալելային գեների առաջին 3 զույգերում առկա է լրիվ դոմինանտություն, իսկ վերջին 2-ում ոչ լրիվ դոմինանտություն։ Իդեպ խնդիրը շատ ուշադիր պետք է կարդալ եւ հասկանալ ինչ է նշանակում լրիվ դոմինանտություն եւ ոչ լրիվ դոմինանտություն։ Տվյալ հատկանիշները պայմանավորող գեները գտնվում են հոմոլոգ քրոմոսոմների տարբեր զույգերում։ Ուրեմն եկեք մեկ անգամ եւս խնդրի մեջ ընդգծենք։ Առաջի 3 զույգերում, ահա այս 3 զույգերում ԱԱԲԲ ՑՑ եւ վերջին 2 զույգերում ոչ լրիվ դոմինանտություն է ԴԴ ԵԵ։ Քանի որ գոյություն ունի գեների անկախ պաշտման օրենք, հետեւաբար կարելի է հաշվել յուրաքանչյուր ալելային զույգի համար հնարավոր գենոտիպերի եւ ֆենոտիպերի թիվը։ Իսկ վերջնական տվյալը ստացվում է առանձին դեպքերի արտադրյալով, այսինքն գենոտիպերը կստանանք առանձին դեպքերի գենոտիպերը բազմապատկելով իրար, ֆենոտիպերը բազմապատկելով իրար։ Հիմա կոնկրետ առաջին հարցադրումը մեզանից ուզում էր հնարավոր գենոտիպերի թիվը, երկրորդ հարցադրումը հավանաբար կուզի հնարավոր ֆենոտիպերի թիվը։ Այժմ առաջին զույգի համար կատարենք խաչասերում, հնարավոր գենոտիպերը կլինեն հետևյալը, եկեք նայենք, հոմոզիգոտ դոմինանտ, հետերոզիգոտ եւ հոմոզիգոտ ռեցեսիվ, այսինքն քանի գենոտիպ եղավ 3, իսկ քանի ֆենոտիպ եղավ, սիրելի սաներ, 2, ճիշտ է, ինչու, որովհետև մենք ունենք լրիվ դոմինանտություն, եւ ահա այս գենոտիպերի դեպքում մենք ունենանք միևնույն ֆենոտիպային դրսևորումը, կեցեք։ Մյուս զույգի համար են կատարում խաչասերումը, հնարավոր գենոտիպերը բնականաբար արդեն պարզ է, քանի գենոտիպ ունենք, եկեք նայենք, ունենք բնականաբար 2 գենոտիպ, քանի ֆենոտիպային դրսևորում ունենք, 2 ֆենոտիպային դրսևորում։ Երրորդ զույգում եւս լրիվ դոմինանտություն էր, այստեղ առանձնյակները կունենան 100%-ով միևնույն գենոտիպը եւ ֆենոտիպը, շատ պարզ է։ Այժմ վերջի 2 զույգը, որտեղ ոչ լրիվ դոմինանտություն էր, հնարավոր գենոտիպերը կլինեն հետեւյալը եւ 2 գենոտիպ կունենանք, 2 ֆենոտիպ, սա պարզ է։ Մյուս տարբերակը արդեն պետք է իմանանք, որ ոչ լրիվ դոմինանտության դեպքում այս հետերոզիգոտ, ուրեմն մեծատար ի փոքրատար ի տարբերակի դեպքում մենք առանձին ֆենոտիպային դրսևորում կունենանք, քանդե հոմոզիգոտ մեծատար ի գենոտիպի դեպքում, եւ դա պետք է հիշել ոչ լրիվ դոմինանտության հետ կապված, որ դրսևորումը տարբեր է լինում հետերոզիգոտ եւ հոմոզիգոտ առանձնյակների, ֆենոտիպային դրսևորումը տարբեր է, դրա համար ունենք 2 գենոտիպ եւ ոչ թե 1 ֆենոտիպ, այլ 2 տարբեր ֆենոտիպեր։ Հիմա տեսեք, մենք փաստորեն առաջին 3 զույգի համար
որոշեցինք գենոտիպերի եւ ֆենոտիպերի քանակը, եւ երկրորդ զույգը, որը ոչ լրիվ դոմինանտություն էր, եւս ունեցանք համապատասխանաբար գենոտիպերի ֆենոտիպերի քանակը։ Հիմա բոլոր գենոտիպերը հնարավոր տարբերակները գենոտիպերի բազմապատկում ենք իրար, բոլոր ֆենոտիպերի հնարավոր տարբերակները բազմապատկում ենք իրար։ Սերնդում հնարավոր գենոտիպերի թիվը կլինի համապատասխանաբար 3 անգամ 2 անգամ 1 անգամ 2 անգամ 2 24 գենոտիպեր, եւ ֆենոտիպերի թիվը կլինի 2 անգամ 2 անգամ 1 անգամ 2 անգամ 2 16։ Հուսով եմ, խնդիրները ձեզ համար հասկանալի էին։ Եթե հարցեր կան, անպայման մեկնաբանություններ բաժնում գրեք, ես սիրով կպատասխանեմ։ Եվ շատ շնորհակալ կլինեմ, եթե հավանել կոճակը սեղմեք ձեր եւ կիսվեք ձեր Facebook-յան էջում, որպեսզի շատ սաներ կարողանան տեսնել խնդիրների լուծումը, կարծում եմ բոլորի համար օգտակար կլինի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Անպայման բաժանորդագրվեք Biomed Mariam YouTube-յան, Twitter-յան, Instagram-յան, Telegram-յան էջերին։ Կհանդիպենք։